Դեկտեմբերի 6-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի ունեցավ Չուխաջան Ֆեստ հայ կոմպոզիտորական արվեստի փառատոնի 4-րդ համերգը, որի ընթացքում հնչեցին ժամանակակից հայ կոմպոզիտորների՝ Սիմոն Հովանիսյանի, Աշոտ Բաբայանի, Դավիթ Բալասանյանի, Վարդ Մանուկյանի, Մարտուն Իսրայելյանի ստեղծագործությունները։ Համերգի ընթացքում կայացավ կոմպոզիտոր Վարդ Մանուկյանի մինչ այժմ միջազգային մի շարք բամերում կատարված Նվիրում Սայաթ Նովային ստեղծագործության հայաստանյան պրեմիերան։ Ես ուզում եմ Սայաթ Նովային հասցնել եվրոպացի ունկնդրին, որովհետև ամբողջ աշխարհով հիմա ընդունված է օրիենտալիզմը։ Այսինքն երաժշտություն, որը որ արևելք է, արևելյան է, բայց այդ արևելքը շատ ազգեր սեփականաշնորում են, իսկ ես պիտի ասեմ, որ մենք որպես ազգ, ինձ համար մենք արևելք ենք և շատ խորը արևելք ենք, և այդ արևելքը արտահայտվում է Սայաթ Նովայի ստեղծագործությունների մեջ, ես էլ որոշեցի նվիրում անել Սայաթ Նովային և ավելի եվրոպական կազմի համար։ Կոմպոզիտոր Դավիթ Բալասանյանը հանդես եկավ իր հեղինակած արաբեսկ ստեղծագործությամբ, որը նվիրված էր կոմպոզիտոր Արթուր Ավանեսովին։ Երաժշտությունը գրելու ընթացքում եմ ուղղակի զգացել, որ նման է արաբեսկի, որում նկարչական, քանդակագործությունից եկող, այդ արաբեսկի զարդանախշը հիշեցնող փոքրիկ ելևէջներ են։ Արթուրին վաղուց եմ ճանաչում, Արթուրի երևի 2000 թվականից մինչև ես համագործակցում ենք, ընկերներ ենք, նա փայլուն դաշնակահար է և հրաշալի կոմպոզիտոր, ոնց որ իմ համար պատիվ է իր համար երաժշտություն գրելը, և հուսով եմ շուտով այն կկատարվի արդեն իր կատարմամբ, իր մեկնաբանությամբ։ Հիմա փորձում եմ գրել երգերի ցիկլ երիտասարդ հայ բանաստեղծների տեքստերով, ոնց որ տեսնենք